Բարև ձեզ, ես Ռեմ Դարփինյանն եմ, Smartlink կազմակերպության հիմնադիր տնօրեն եմ։ Արդեն 5 տարուց ավել մենք զբաղվում ենք արհեստական բանականությամբ եւ օգնում ենք կազմակերպություններին ներդնել այսպիսի տեխնոլոգիաները իրենց առօրյա բիզնեսներում։ Թվում է, թե որ արհեստական բանականությունը ինչ որ նոր բան է, նոր է հայտնվել, բայց իրականում արհեստական բանականությունը հայտնվել է 1950-ական թվականներին եւ հիմա ապրում է երրորդ վերածնունդը։ Ես միշտ ասում եմ, որ արհեստական բանականությունը դա մուրճ է, որը կարող եք դուք օգտագործել տարբեր ձևով։ Եթե ճիշտ օգտագործեք, կմեխեք մեխը եւ կստանաք ձեր լուծումների պատասխանը։ Հիմիկվա դրությամբ շատ նոր տեխնոլոգիաներ, շատ նոր գործիքներ են հայտնվում շուկայում, կարելի ասել ամեն շաբաթ, այդ ինչպիսին են ChatGPT-ն, DALL-E-ն, Midjourney-ը, որոնք օգտվում են ձեր առօրյա բիզնեսների process-ները ավելի ավտոմատիզացնել եւ արագացնել։ Կազմակերպությունները, որոնք կօգտվեն այսպիսի տեխնոլոգիաներից, կստանան շատ մեծ մրցակցային առավելություններ մոտ ժամանակներում։ Ստացվում է, որ արհեստական բանականությունը այնպիսի մի գործիք է, որը ճիշտ օգտագործելու դեպքում դուք կստանաք ձեր մաքսիմումը այդ գործիքներից։ Շատ ժամանակ ձեր առօրյա գործերի մեջ դուք օգտագործում եք մեխանիկական աշխատանքը, manual work-ը, բայց եթե դուք հետազոտեք նաև եւ տեսնեք, արդեն տասնյակ եւ հարյուրավոր տարբեր արհեստական բանականության լուծումներ կան, որոնք կարող են օգնել ձեր առօրյա բիզնես process-ներում։ Օրինակ, համար Copy AI-ը օգնում է ձեզ գրել copyright text-եր ձեր բիզնեսի համար, կարող է պատասխանել ձեր բիզնես նամակներին եւ արագացնել ձեր բիզնես process-ները։ DALL-E-ն եւ Midjourney-ը կարող են օգնել ձեզ արագ նկարել նկար, ստանալ ձեր բացատրումով նկար եւ որը դուք կարող եք օգտագործել մի քանի րոպե հետո, ոչ թե մի քանի ժամ հետո նկարելով այդ նկարը։ Եվ իհարկե ChatGPT-ն, որը պատասխանում է ձեր բոլոր հարցերին։ Բայց ամենակարևորն է ճիշտ օգտագործել այդպիսի գործիքները, որ ստանալ ճիշտ պատասխաններ։ ChatGPT-ի դեպքում, եթե դուք սխալ հարց տաք, կստանաք սխալ պատասխաններ եւ չեք կարող ճիշտ օգտագործել այդ գործիքը։ Մոտակա տարիներին կարելի է սպասել, որ տասնյակ եւ հարյուրավոր նոր գործիքներ կհայտնվեն արհեստական բանականության շուկայում։ Միան տեսեք այդ գործիքները, գտեք այդպիսի գործիքներ, օգտագործեք ձեր առօրյա բիզնես process-ներում եւ արագացրեք ձեր առօրյա գործերը։ Բիզնեսների ամենաթանկ ռեսուրսները դա ժամանակը եւ աշխատավարձներն են։ Այսինքն, եթե վերածենք դա բիզնես process-ների, խնայելով ժամանակ եւ ավելի քիչ ռեսուրսներ օգտագործելով, դուք կարող եք բիզնեսներին բերել բավականին չափ արդյունավետություն։ Առաջարկելով այսպիսի լուծումներ կազմակերպություններին եւ օգնելով ներդնել այդ լուծումները, դուք կարող եք օգնել կազմակերպություններին ավելին երևալ համաշխարհային քարտեզի վրա։ Մի խուսափեք առաջարկել այսպիսի լուծումներ կազմակերպություններին եւ օգնել կազմակերպություն ներդնել այսպիսի լուծումները, քանի որ 21-րդ դարի ցանկացած կազմակերպություն արդեն պետք է ունենալ այսպիսի տեխնոլոգիաներ։ Մի քանի հետաքրքիր լինքեր կարող եք գտնել ներքևում։